Գիտենք, որ եթե մարդու մոտ հայտնաբերվում է կորոնավիրուս, ապա նաև նրա հետ կոնտակտային շփում ունեցող մարդիկ պետք է մեկուսանան և այսպես որոշ ժամանակ գոնե 14 օր շփվեն որևէ մեկի հետ։ Հիմա իմ քայլը խմբակցությունում արդեն կան հաստատված դեպքեր, Երևանից գիտեք, անգամ չներցերքել է անգամ Հայկ Գևորգյանը, որ իր մոտ ավելի ուշ է, ավելի շուտ այդ նիստից հետո է արձանագրվել կորոնավիրուս, ամեն դեպքում այսօր խմբակցությունը գրեթե ամբողջ կազմով եկել է բացառապես այդ ում մոտ, որ հայտնաբերվել է, ինչպես եք հասկացել, ով է կոնտակտավոր, որ եկել են նիստի, արդյոք վտանգներ չկա, արդյոք պետք է մեկուսանալ։ Դուք շատ ճիշտ հարց եք տալիս, բայց նաև բաց եք թողում այն մասը, որ բազմաթիվ պատգամավորներ, որոնք որ պոտենցիալ կոնտակտավոր են, հայտարարել են, որ իրենք հանձնել են համապատասխան տեստը և իրենց մոտ բացասական արդյունք է եղել։ Եվ այն մարդիկ, ովքեր որ պոտենցիալ համարվում են կոնտակտային անձնավորություն, օրինակ Տիկին Մակունցին վերցնենք, որը որ նստում է հենց մեր առջևում, հա, որը որ միջանցքով, որը Տիկին Մակունցը նույնպես հանձնել է տեստ և բացասական է եղել։ Ինչպես եք որոշել, օրինակ պատգամավորները, ովքեր արդեն ունեն վիրուս, նրանց կողքի նստածները արդյոք հանձնել են դեռիսկային խումբ, դեռիսկային խումբ, ես դες մի բան եմ ասեմ, Աստված մի արածցե, իհարկե մենք նման իրավիճակ ունենանք, բայց եթե նենց ստացվի, որ ենթադրենք ազգային ժողովը պետք է որոշում ընդունի եւ ազգային ժողովի պատգամավորների գերակշիռ մասը վարակագիր են, ես կարծում եմ, որ մենք այնուամենայնիվ լինելով Հայաստանի Հանրապետություն ղեկավար մարմին, մենք պետք է գանք եւ քվեարկենք, եթե Հայաստանի Հանրապետությունում օրենք կա, որոշում կա, որը օրհասական է եւ պետք է ընդունվի, որովհետեւ ես օրինակ կգամ, եթե իմանամ, որ բոլորը դահլիճում վարակագիր են, իսկ ես դեռ ոչ, ես ոչ, ես այնուամենայնիվ կգամ, դա մեր պարտականությունն է։ Բայց օրենք եք ընդունել, որը նշվում են, որ ՍԴ այդ մասին օրենքը երկընտրուեց երկու վարակված պատգամավորներին։ Գնալեք, չհասկացա։ Նշվել էր, որ սահմանադրական դատարանի մասին այդ օրինագծի օրը, երբ պետք է քվեարկություն լիներ, սահմանադրական դատարանին վերաբերող երկու վարակված պատգամավորներ են նաև իմ քայլից մասնակցել, ովքեր տեղյակ են եղել, սակայն իրենց ասվել է, որպեսզի ամենքերբ հակցնեն, մամուլում են նշված եւ կային նաեւ այլ ուժերից պատգամավորներ, ովքեր ասում են, ռայում են քերում են իրենք։ Չկա տենց բան, մենք հիմա դուք տեսնում եք, որ իսկ ինչով է տարբերվում այս իրավիճակը եւ այս երկու օրենագիծը, որոնք նույնպես սահմանադրական օրենք են եւ պահանջում են 3/5-ը ձեր նշածից։ Այսինքն, եթե տենց տրամաբանություն կա, ապա նույն ձեր ասած պատգամավորները, որոնք հաստատված են, այսօր էլ կգային, կքվեարկեն։